Հանուն հոր և որդվո և ոգույն սրբո, ամեն։ Սիրելի հավատացյալ քույրեր և եղբայրներ, սիրելի հայրենակիցներ, ես Տեր Սահակ Քահանա Գալստյանս այսօր որոշեցի գամ հանդես հայտարարությամբ։ Նախ կուզեմ ողջունել Նոր Հայաստան, Նոր Հայրապետ շարժման բոլոր մասնակիցներին, նախ և առաջ նախաձեռնության բոլոր անդամներին և այն բոլոր մարդկանց, ովքեր որ այսօր ընդգրկված են այս արդար և ազնիվ շարժման մեջ։ Մեր երկիրը 20 տարիներ շարունակ տառապում է, որովհետև բռնազավթիչները եկել և քոչվորի հոգեբանությամբ, օտարի հոգեբանությամբ զավթել են այն։ Հավասիկ 10 տարի շարունակ, սկսած 2007 թվականի 21 սեպտեմբերից հետո, երբ Հայաստանի Հանրապետության առաջին նախագահը իր գնահատականներով կարծես թե կոտրեց այն ահավոր ծանր մթնոլորտը, որ տիրում էր հանրապետության մեջ, պայքարը ծավալվեց և մեր ժողովուրդը սկսեց գիտակցել, որ պետք է պայքարի ամենօրյա կյանքի մեջ իր բոլոր իրավունքները վերահաստատելու, ի վերջո երկրում հաստատելու, վերահաստատելու սահմանադրական կարգը։ Դուք գիտեք, որ 20 տարիներ շարունակ մեր երկրում բոլոր ընտրությունները, սկսած կաթողիկոսական ընտրություններից և վերջացած աշխարհիկ ցանկացած մակարդակի ընտրությունները եղել են խախտումներով, ընտրակեղծիքներով, բռնություններով և ամեն անարդարությունը ստացել է արդարության և ազնվության, այսպես ասած, տեսք։ Այս բոլորի հեղինակը ես կարող եմ ասել 3 հոգիներ է։ Ռոբերտ Քոչարյանն է, Սերժ Սարգսյանն է և Գարեգին Բեն։ Ես չեմ ուզում մանրամասների մեջ այսօր մտնել, բայց հիմնականը, որ մենք այսօր 20 տարիներ հետո մեր ժողովրդի պայքարի, հետևողական պայքարի, ես կարող եմ ասել հերոսական պայքարի այս 10 տարիների ընթացքում վերջի վերջո Թավշյա հեղափոխությամբ, առաջնորդությամբ վսեմաշուկ Նիկոլ Փաշինյան վարչապետի մեր երկրում կարծես թե վերհաստատում ենք արդարությունը և հռչակել ենք մի նոր դարաշրջան իբրև Նոր Հայաստան։ Բայց այն չի կարող ամբողջությամբ լինել մեզ համար նոր, մեզ համար լինել արդար և մեզ համար լինել նորոգված, եթե մի կարևորագույն ասպարեզը մեր ազգային կյանքի մեջ մնա նույնը, մնա անազնիվ, մնա անարդար և մնա այսպես կեղծիքներով և անաստված երևույթներով լի։ Այդ նկավարը բոլորին հայտնի է։ Հայ առաքելական Սուրբ եկեղեցին է, որը միշտ մեր ազգի համար ունեցել է ամենամեծ դերակատարությունը, ունեցել է այն դերակատարությունը, որ մենք չենք ունեցել պետականություն և միշտ փոխարինել է եկեղեցին։ Միշտ այդ տեղը եղել է, այսպես ասած, հզոր, լուսավոր, պայծառ։ Այսօր թափուր է։ Թափուր է մեկ պատճառով, որ հոկտեմբերի 27-ին այս ազգային խորհրդարանում ահաբեկչական
գործողությունների արդյունքում գլխատված է Հայաստանի իշխանությունը եւ միաժամանակ բռնազավթած է Գրիգոր Լուսավորչի Սուրբ գահը։ Գահի վրա բազմել է մի անձնավորություն, որ արդեն իսկ եպիսկոպոս երբ որ դարձավ, կարելի է ասել 83 թվականին, սա մեր հայ եկեղեցվո մեջ երևի ամենատխուր օրերից մեկն էր։ Գիտեք, իր հետ միասին երկու եւս եպիսկոպոսներ եղան, մեր եկեղեցվո լավագույն զավակներ Գրիգորիս arczepiskopos Բունյացյանը, որը իմ հոգևոր ծնողն է, արդեն իսկ հոգելույս, եւ Անանյա եպիսկոպոս Արապատյանը, որին կարգազրկեց Գարեգին բեն, այսինքն իր հոգևոր եղբայրներից մեկը սպանվեց, որի համար մայրաթորը չարձագանքեց եւ չբացադրեց այդ խորհրդավոր, ես շակերտների մեջ եմ դա ուզում ասել մահը Գրիգորիս Բունյացյանի եւ Անանյա եպիսկոպոս Արապատյանին ուղակի հեռացրեց ասպարեզից։ Այդ օրը արդեն իսկ Գարեգին եպիսկոպոս Ներսիսյանը երևի ուներ իր մտքում այն ծրագիրը, թե ինչպես է նա զավթելու այս Գրիգոր Լուսավորչի գահը։ Ես կարող եմ մի քանի փաստացի բաներ ձեզ այսօր ասել, որ իր ընկերակցական կապը, ես չեմ ուզում փակագծերը բացել, երևի մարդիկ կկրահեն, մեծ բարերար հոգելույս Ալեք Մանուկյանի դուստրը Լուիս Սիմոն Մանուկյանը իր հովանավորչությամբ Գարեգին եպիսկոպոսին բարեխոսություններով եւ նվերներով հասցրել է մինչև arczepiskopոսություն եւ հավասիկ ջանացել է առաջին իսկ հարմար պահի, երբ որ վախճանվեց հոգելույս Երանելի Վազգեն առաջին ամենայն հայոց կաթողիկոսը նստեցնել Գրիգոր Լուսավորչի գահին, բայց ես կարող եմ արձանագրել, որ այն ժամանակվա նորանկախ պետականության հիմնադիրները ձեռնամուխ եղան, որպեսզի Գրիգոր Լուսավորչի գահը չբռնազավթվի մի անօրեն մարդու կողմից եւ չսկսվի եկեղեցվո քայքայումը։ Սակայն ինչ տեղի ունեցավ 99 թվականի հոկտեմբերի 27-ին, սա բոլորիս համար մեծ անակնկալ էր, որովհետև կարծես թե այս օրը, որ հեղվեց արյուն, որ 8 պետական բարձր պաշտոնյաներ զոհվեցին այդ օրը, եղավ իր վճարման գինը այս աթոռը բռնազավթելու կաշառքով եւ անօրենություններով գրավելու վերջի վերջո եկեղեցին հունից ի բնականոն կյանքի հունից անելու։ Այդ օրվանից իսկ խաթարվեց անդորը եկեղեցվո մեջ։ Երկրորդ օրը ահավասիկ ձեզ փաստ, եւս երկրորդ փաստ, որը այսօրվա իմ ելույթի մեջ ուզում եմ արձանագրել, երկրորդ օրը դիվանապետի պաշտոնը հանելով եւ դիվանը մայրաթորի վերացնելով ներսես ամենապատիվ սրբազանին, որը տեղապահն էր եւ կաթողիկոսացու էր եւ ինքն էր ընտրվել իրականում, այսինքն եթե չլիներ պետական միջամտությունը, եթե չլիներ կաշառքը, ներսես սրբազանն էր անցնելու այս ընտրությունների, որովհետև նախորդ բոլոր մարդիկ, համախոհներ, եւս Սփյուռքից եւ Հայաստանի մեջ մտածում էին եկեղեցվո ապագայի համար եւ համախմբել էին եպիսկոպոսները, որպեսզի պաշտպանեն ներսես arczepiskopos Պոզաբալյանի տեխնացությունը։ Եվ ահավասիկ բռնազավթվեց գահը։ Այդ օրը պետք է երրորդ փաստը ձեզ արձանագրեմ։ Հոկտեմբերի 27-ին, երբ որ բռնազավթվեց Գրիգոր Լուսավորչի գահը, փոխանակ Գարեգին
բեն գնար եւ բանակցեր այն մարդասպան անձնավորությունների հետ, որոնք խորհրդարանում դեռ ոչիրից հետո այնտեղ էին նստած, ինքը գնաց իր գյուղի տունը 4-րդ սովխոզում եւ քեֆ արեց։ Եվ 2011 թվականին հայկական ժամանակի թերթի մեջ գրվեց մի աղմկահարույց, որի հեղինակը ես եմ, հարցազրույց, առաջին իսկ էջի վրա քրեական օրենքներ եկեղեցում վերնագիրներ եւ երրորդ էջի վրա հոկտեմբերի 27-ին քեֆ է արել։ Հավասիկ գտեք այդ թերթը եւ ծանոթացեք, շատ ծանր փաստեր են այնտեղ տրված։ Անշուշտ վայնասուն բարձրացրեց Մայրաթորը իր խոսնակը, այս թութակը, որ միշտ պաշտպանում է Գարեգին Բեին բոլոր առիթներով, տեղի եւ անտեղի, խոսեց զրպարտություններ եւ լռեց։ Լռեց, որովհետեւ ես նորից ելույթ ունեցա եւ փաստարկներով մերժեցի այն վերագրումները, այն խեղաթյուրությունները, որոնք կային այն հայտարարության մեջ, որ տարածեց Մամլո խոսնակը։ Ահավասիկ, այս տարիների ընթացքում դուք գիտեք, որ եկեղեցին ինչով է զբաղվել։ Եկեղեցին առաջին հերթին զբաղվել է մեկ առաքելությամբ։ Իրականացրել է սպանդ։ Ես ասում եմ սա հոգևոր իմաստով։ Եկեղեցվո ասպարեզից դուրս մղելով բոլոր բարձրաստիճան, ազնիվ եւ շնորհալի հոգևորականներին եւ արդեն իսկ եւ վարդապետներին եւ քահանաներին եւ սարկավակներին։ Առաջին աղմկահարույց մի, այսպես ասած, սկանդալային մի երևույթն էր Ռուսաստանի եւ Նոր Նախիջևանի թեմում, երբ պաշտոնանկ արվեց բազմավաստակ Տիրան arczepiskopos Գյուրեղյանը, որը հայրապետական պատվիրակ էր եւ 30-ամյա իր ամակը ուներ Ռուսաստանի եւ Նոր Նախիջևանի թեմում։ Այդ իսկ օրվանից նշանակելով Եզրաս Աբեղային, Գարեգին Բեն իր 2000 թվականին էր, իր ծրագրի մեջ ուներ քայքայել ամբողջ եկեղեցին եւ ինքը գիտեր, որ Տիրան Սրբազանը բավական հզոր անձնավորություն է։ Ռուսաստանի դաշտության իշխանություններին այսպես ասած մոտ կանգնած, բայց ես դա լավ իմաստով եմ ասում, որովհետև նա միշտ իր կապերը օգտագործել է օգտակար լինելու մեր հայությանը, օգտակար լինելու այն գաղութային կյանքին, որը կար Ռուսաստանում, պաշտպանելով այն մեկ փաստարկ ձեզ բերեմ։ Ղարաբաղյան շարժման օրերին, երբ որ հայությունը հավաքվում էր եկեղեցվո տարածքում եւ անգամ դեսպանատան մոտ, այն ժամանակ դեսպանատուն չկար, կար представительство Արմենիի, в России, նա կանգնում էր ոստիկանության, այն սովետական ոստիկանության եւ մարդկանց մեջտեղում եւ պաշտպանում էր։ Տեսեք մեր օրերին ինչ արեց իր հարազատ եղբայրը, Եզրաս arczepiskopos Ներսիսյանը։ Ես ճակերտավոր եմ ասում arczepiskopos, որովհետեւ այդ մարդը օծվեց իր հարազատ եղբոր կողմից։ Երկու կաթողիկոսներ ուզում եմ ուշադրությունը եւ շեշտը դնել այս հանգամանքի վրա։ Եվ Վազգեն առաջինը եւ Գարեգին առաջինը չձեռնադրեցին, անգամ վաթապետական աստիճան չշնորհեցին այդ մարդուն, որովհետեւ ինքը շատ ցածր ունակությունների մի անկիրթ անձնավորություն է։ Ես չեմ ուզում այսպես ասած մանրանալ այս հարցի մեջ, բայց ես դες ընդամենը փաստարկ եմ բերում։ Ինչ ասեց Եզրասը, ես ականատեսն եմ եղել, երբ որ համայնքը այնտեղ է, Մոսկվայում է, մոտեցան եւ հարցեցին. մեր Տիրան Սրբազանի համար այդքան դիմում նամակներ հղեցինք Մայրաթոր։ Եզրասը կանգնեց եւ ասեց ժողովրդի, բազում վկաներ կան, ասեց կաթողիկոսը, ուզեմ ասել ինչպես որ ինքն է ասում, ինքը կաթողիկոս բառը չի կարող գրագել արտասանել։ Կաթողիկոսը ճղում պատրում նամակները
նետում է աղբամանը։ Ահավասիկ այս պատասխանն էր առաջնորդական տեղապահի կոչվածի։ Մենք այն տարիներին ծառայում էինք Մոսկվայում, քահանաներս, 3 քահանա, 2 աբեղա, 5 սարկաբակ, 2 սարկաբակ, մոմավաճառ, պահակ, հաշվապահ, հավաքարար։ Նա բոլորին վտարեց եկեղեցուց, բոլորին վռնդեց, բոլորին հեռացրեց առանց որևէ հիմնավոր պատճառի եւ ուղարկեց սափրագլուխներ, ուղարկեց հանցագործներ եկեղեցին եւ այդ օրը իմ վրա տեղի ունեցավ հարձակում։ Իմ վրա հարձակվեցին 2 հոգի եւ ես հասա տրամապունկտ։ Անշուշտ անմիջապես զանգեցին քննիչին, ոստիկանատուն, որտեղ օրենքը այդպես է պահանջում, եւ երբ որ տուն հասա ես այս վիճակով, ուրեմն եկա ոստիկանը քննության, զրուցեցինք, ես ամենը պատմեցի, պատկերացրեք, որ որևէ մեկին չգտան, որովհետև դա պատվեր էր, չգտան մեկ պարզ պատճառով, որովհետև այն տղաները, որոնք ռուս տղաներ էին, իմ վրա հարձակվեցին, այդ տղաները, ես ունեի գրպանումս դրամ, ոսկի շղթա, իմ խաչը, որևէ բան չվերցրեցին ինձնից, որևէ բան, առանց պատճառի ինձ գցեցին գետին եւ սկսեցին հարվածել։ Սա այն բանից հետո էր, երբ որ ես եկեղեցում էի եւ հանդիպել եմ Եզրաս Կոչեցյալին հետ, ասելու եւ բացատրելու իրեն, որ մեծ ծառայությունը այս հոգեվորականներից ոչ մի ձև չի կարող կապված լինել իրենց, այսպես ասած, ռազմորկաների, որոնք իրենք ունեին Տիրան Սրբազանի հետ։ Ես ինչու եմ դա ուզում ասել, որովհետև եկեղեցում խաթարվել է այս առաջին օրվանից բոլոր կանոնները եւ պետք է այստեղ բերեմ մեկ օրինակ, որ 200 հանցագործ բերեց օրենքով գողեր, բերեց Մոսկվայի եկեղեցին, Տիրան arczepiskopos Գյուրեղյանի վրա։ Ահա այս է ձեռագիրը այս մարդու։ Այսօր մենք ունենք նոր վիճակ երկրում։ Այսօր մենք ունենք հնարավորություն մաքրելու մեր ազգային տունը, մաքրելու Աստուծո տունը, մաքրելու մեր մայր եկեղեցին, որը ամեն մի հայի համար, անկախ նրա հավատքի աստիճանից, անգամ նրա նվիրվածության, անգամ նրա մասնակցության հոգևոր ըմբռնումների մնում է նորից հայկական իր ազգային օջախը։ Տեսեք, այս երկիրը, որ 20 տարի բռնազավթած էր եւ ազատագրվեց հանրապետական կուսակցության դեր մնացորդները այսօր փորձում են Հայաստանում, այսպես ասած, իրենց ռևանշը վերցնել, փորձում են Հայաստանում ինչ-որ խաղեր տալ քաղաքական դաշտում, բայց արդեն մենք տեսնում ենք եւ շոշափելի է հաղթանակը, որովհետեւ վերջի վերջո ամեն հայ մարդ այսօր չի վախենում ազատ խոսել եւ այսօր չի վախենում պաշտպանել կամ պահանջել, որ պաշտպանված լինեն իր մարդկային իրավունքները։ Մենք պետք է անշուշտ դրա համար լինենք երախտապարտ եւ շնորհակալ այս տարիների բոլոր այն քաղաքական ուժերին եւ այն բոլոր ազնիվ քաղաքացիներին, որոնք իրենց լուման
ներդրեցին եւ ունեցան այսօր ազատ եւ երջանիկ երկիր, բայց այն չի կարող լինել վերջնական երջանիկ, այն չի կարող լինել վերջնական արդար, եթե մեր ազգային տունը չմնա, չմաքրվի եւ մնա նույն կացության մեջ։ Տեսեք, այս տարիների ընթացքում ինչ է արել Գարեգին կաթողիկոս կոչվածը։ Նա միշտ եղել է իշխանությունների կողքին։ Նա միշտ ունեցել է սերը դեպի փող, դեպի նյութական։ Իր կողքերը մենակ կարող եք տեսնել հարուստներ, մենակ կարող եք տեսնել օլիգարխներ, քրեական տարեր, որոնք փող ունեն, որովհետև այդ մարդը այս դաստիարակության, այս հոգևոր դաստիարակության մասին է, այս մտայնության տեր անձնավորություն է։ Ինքը սիրում է իշխանավորներին, որովհետև ինքը թույլ անձնավորություն է, որովհետև ինքը տկար անձնավորություն է, ինքը չի կարողանում կողմնորոշվել եւ միշտ, այսպես ասած, բռնում է ուժերի պոչը։ Ես չեմ կարծում, որ այս օրերին, երբ տեղի ունեցավ Թավշյա հեղափոխություն եւ տեղի ունեցավ այն ինչ որ տեղի ունեցավ, հրաշք էր։ Մեր երիտասարդ սերունդը իրագործեց այդ հրաշքը։ Ես չեմ մտածում, որ նա 1% կասկածում էր, որ կարող է նման սցենար հաղթանակի։ Այլապես նա կլիներ այս հրապարակում։ Որովհետև տեսեք, մարդը նորից չամանչեց։ Եվ երբ որ արտահայտվեց ոչ վայել, ոչ թե կաթողիկոսին, ոչ վայել հոգևորական, առհասարակ հոգևորական մարդուն, նման ձևի, որ մի քանի խուժան է հավաքվել փողոցում, հետո ինքը վազելով իր ոտով գնաց եւ փորձեց գծնել մեր սիրելի վարչապետին։ Ես ուզում եմ վերհիշել, թե մարտի 1-ին ինչպես Հայաստանի հիմնադիր վսեմաշուկ նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը իրեն դուրս հրավիրեց իր անձնական առանձնատնի շեմից։ Տեսնալով, որ այս մարդը պաշտպան է կեղծարարների, պաշտպան է հանցագործների, պաշտպան է մարդասպանների, պաշտպան է այն վարչախմբի, որոնք գործեցին, իրականացրին սպանդ, խաղաղ ցուցարարների, խլեցին 10 հոգիների կյանքը, հարյուրավոր մարդիկ նետեցին բանտերը, մեկ հատ փաստ, մեկ հոգուն այսքան տարվա մեջ, ինչքան եղել են խաղ բանտարկյալներ, խղճի հալածյալներ, ինչպես կուզեն թող անվանեն, այցելել է բանտում։ Մեկ անգամ այդ կանանց մայրերին, քույրերին, զոհվածների հրավիրել է վեհարան կամ այցելել է իրենց տուները, օրհնել է իրենց տուները։ Եթե նա կարող է մասնակցել մեծահարուստների հարսանիքների, խնճույքներին, այն պարագայում, երբ որ այդ մեծահարուստները անգամ արհամարում են եկեղեցու խորհուրդը եւ առանց պսակի խորհրդի ուղակի կանչում են կաթողիկոս իրենց սեղանը օրհնելու եւ ճառեր, բաժակաճառեր ասելու, ինչու նա չմտածեց մխիթարի այս մայրերին, մխիթարի այս քույրերին, մխիթարի այս կանանց, որոնք կորցրել են իրենց հարազատներին, կորցրել են ուղակի իշխանության չարագործության արդյունքում։ Կաթողիկոսը շնորհավորել է եւ օրհնել է բոլոր կուսակցության, այս իշխող կուսակցության եւ նրա կույրաղիկ, այսպես ասած, օրինաց երկիր կուսակցության
բոլոր համագումարները, այսինքն իշխանամետ ցանկացած մի համակարգ եւ ցանկացած մի իշխանամետ պաշտոնյայի նա միշտ ընդունել է, միշտ փորձել է ուրեմն լավը երևալ եւ ժպտացել է այս մարդկանց։ Բայց մենք ունենք բազում տեսաժապավեններ, երբ որ պարզ ժողովուրդը մոտենում է իրեն, մեր ժողովուրդը, որ ապրում է թշվառ կյանքով, իր հայրենիքում լքված եւ անտեր է զգացել, այս 20 տարի մեր ժողովուրդը անտեր էր, որովհետեւ չուներ հոգեվոր հայր։ Հոգեվոր հայրը եղել է հովանավորը իշխանավորների եւ մեծահարուստների։ Միշտ տեսել է իր կողմից արհամարանք, միշտ տեսել է իր կողմից ուղղակի շատ կոպիտ վերաբերմունք։ Ինչպես որ իր հարազատ եղբայրը այս օրերին, երբ որ Քայ Արա Մերժի Սերժի նախաձեռնության հետևորդները Ռուսաստանում, Մոսկվայում գնացին հայ եկեղեցին, որովհետև մտածում էին, որ իրենց ազգային տունն է եւ իրենք մտահոգությունները, իրենց այսպես ասած սրտաբուխ աղոթքները կարող են կատարել եւ իրենց ինչու՞ չէ նաեւ պահանջները ներկայացնել այս տարածքում, հաշվելով, որ իրենք մայր հայրենիքի մեկ կնտորում են գտնվում, մեկ հատվածում են գտնվում օտար հողի մեջ։ Եվ ինչ է անում իր հարազատ եղբայրը, Եզրախ կոչեցյալ arciepiscopos-ը ճակերտավոր, կանչում է օմոն, կանչում է ոստիկանություն եւ լինում են ձերբակալություններ եւ հալածանքներ։ Ինչու է այդ բանը անում։ Մեկ պատճառով, որովհետեւ իրենք չէին պատկերացնում, որ պետք է տեղի ունենա թավշյա հեղափոխություն։ Չէին մտածում, որ կարող է իշխանությունը փոխվել եւ ձևավորվել նոր երիտասարդ շնորհալի կառավարություն։ Հետևաբար այսօր մենք յուրաքանչյուրս որպես հայ քրիստոնյա անկախ մեր ունեցած ներդրումից առօրյա եկեղեցական կյանքի մեջ ես ուզում եմ ողջ հայությամբ դիմել, անգամ այն մարդկանց, որոնք դեռ որ մկրտված չեն մեր եկեղեցվո մեջ, բայց հայ են, հետևաբար մեր եկեղեցվո զավակներն են։ Դիմել կոչով, միանալու այդ շարժմանը, որպիսի ազատագրվի օր առաջ Մայրաթորը եւ Սուրբ Գրիգոր Լուսավորչի գահը, որպիսի մենք ունենանք այս գահի վրա բազմած արժանավոր մի հայրապետ, արժանավոր մի կաթողիկոս, որի համար չենք ամանչելու, որի համար միշտ ուրախանալու ենք, որին միշտ ճանաչելու ենք որպես մեր ազգի հայրը։ Մենք ունենք երկար ճանապարհ անցնելու, ամեն մեկս այսօր պետք է իրենց մասնակցությունը, ինչպես որ կարող է, լինի բարոյական, լինի նյութական, լինի ֆիզիկական, լինի հոգեկան, ունենանք այս շարժման մեջ։ Ես ուզում եմ ասել նաև հետևյալը. երկար ճանապարհ է, որովհետև նրանք նույն ձեռագիրը, ավազակապետական, այդ քրեական ձեռագիրը այդ 20 տարի լավ աշակերտ են եղել, լավ սովորել են։ Եվ ձեզ ասեմ, որ Գարեգին բեն այսօր թող չնեղանան այս խաղանաներից, որոնք Գրիգոր Լուսավորիչ եկեղեցում ճնշել են։ Նա մասնագետ է մարդ փչացնելու։ Եվ 20 տարի նա զբաղվել է դրանով Մայրաթորում, Ճեմարանում, որ փչացրել է մարդկանց, ում որ նա չի կարողացել փչացնել, իրենց ճանապարհել է Ճեմարանից։ Սա ձեզ եւս մեկ փաստ։ Ես կարող եմ ձեզ հարյուրավոր ուսանողների անունները տամ, ցանկը տամ, որոնք ազնիվ արդար տղաներ են, որոնք դուրս մնացին Ճեմարանից 5-6 տարի սովորելուց հետո, միայն մեկ պատճառով,
որ դրանք երբեք չեն կարող անազնիվ գտնվել իրենց հոգևոր եղբայրների նկատմամբ, որոնք չեն զբաղվել մատնությամբ, որոնք չեն զբաղվել կեղծիկով, որոնք ունեցել են ճշմարիտ հավատք առ Աստված։ Ահա այս օրերին մենք ևս պետք է մտածենք եւ ունենանք ճանապարհային քարտեզ, կոնկրետ գործողությունների քարտեզ, թե ինչպես պետք է այս աթոռը մենք ազատագրենք, որովհետև նրանք չեն նահանջելու եւ նրանք երբևիցե մի հավատացեք, որ Գարեգին B կաթողիկոս կոչվածը ինքնակամ տալու է հրաժարական։ Այսօրվա Գրիգոր Լուսավորչի եկեղեցվո մեջ տեղի ունեցածը սա մեղմ ասած շատ սպասելի եւ այսպես ասած ոչ մի անակնկալ չկար այնտեղ։ Ես կզարմանայի, եթե այս բանը տեղի չունենար։ Եթե լիներ մինչև Թավշյա հեղափոխություն, արդեն իմացեք, որ կլինեին ձերբակալություններ եւ այս բոլոր ազնիվ մարդիկ պետք է կամ գտնվեին արդեն ոստիկանատներում, կամ պետք է ծեծ ուտեին ոստիկանների կողմից։ Ունեմ ասելիքներ եւ կարծում եմ, որ իմ հաջորդ ելույթում ես ավելի մանրամասն ելույթով հանդես կգամ եւ նոր փաստեր, աղմկահարույց փաստեր կներկայացնեմ, ձեզ ուշադրությանը կհանձնեմ։ Տերը թող պահապան լինի բոլորին, շնորհք, սեր եւ խաղաղություն Տյառն մերո եւ Փրկին Հիսուսի Քրիստոսի եղիցին ձեզ եւ ընդամենիսյանդ ամեն։ Հաջողություն բոլորին։